Խաղաղությունը ոչ թե սիմվոլներով, այլ փաստերով է հաստատվում։ Իսկ այս պարագայում ինչ ունենք։ Տակավին Հայաստանի և Ադրբեջանի միջև չկա ստորագրված խաղաղության պայմանագիր։ Մենք գիտենք, որ Բաքուն պարբերաբար դնում է պահանջներ Հայաստանի առաջ, սահմանադրության փոփոխություն, դրա նախաբանից անկախության հռչակագրին արված հղումի հեռացում, արևմտյան Ադրբեջանի թեզի շրջանառում կամ փախստականների վերադարձ Հայաստան և բազմաթիվ այլ պահանջներ։ Բաքվի պահանջները որպես կանոն մի պահանջի օրակարգային դառնում, հետո երբ որ Հայաստանը ինչ-որ ձևով դա բավարարում է, երկրորդ պահանջն է գալիս, այսինքն շարունակական և պերմանենտ բնույթ են կրում։ Երկրորդը, Հայաստանի տարածքի մի հատվածը, շուրջ 200 քառակուսի կիլոմետր, գտնվում է ադրբեջանական օկուպացիայի տակ և չկա որևէ նշան, չկա Ադրբեջանի որևէ պաշտոնյայի հրապարակային հայտարարություն կամ ակնարկ այն մասին, որ ադրբեջանական զորքերը դելիմիտացիայի կամ դեմարկացիայի արդյունքում կամ դրանից առաջ լքելու են այդ օկուպացված տարածքները։ Եվ երրորդը, ինչպես այսօր տեսաք, մեր հայրենակիցները ոչ միայն գերությունից ազատ չեն արձակվում, այլ ստանում են պատժաչափեր, այդ թվում ՑՄ ազատազրկման են ենթարկվում։ Այս պատճառներից նույնիսկ մեկի առկայության պարագայում չի կարելի խոսել հակամարտության էջը փակ լինելու մասին կամ չի կարելի պնդումներ անել, որ խաղաղություն այլ